Իմ այստեղ գտնվելու հիմնական նպատակը եւս մեկ անգամ աջակցություն ցույց տալու եւ հայտարարելու արցախցիների իրավունքների պաշտպանության խորհրդին իրենց նախաձեռնությունում։ Ես համարում եմ, որ այս նախաձեռնությունը շատ կարեւոր է մեր հասարակության, ի դեմս արցախցիների իրավունքների պաշտպանության տեսակետից։ Պարբերաբար մենք հանդիպումներ ենք ունեցել խորհրդի անդամների հետ, քննարկել ենք մանրամասը իրենց կողմից իրականացվող աշխատանքները, նաև տեղյակ եմ, որ իրենք հանդիպումներ են ունեցել Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչների հետ, ի դեմս փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի հետ եւ քննարկել են արցախցիների դժվար իրավիճակը եւ դրանց լուծումները, այդ թվում նաև ծրագրերի որոշակի փոփոխությունների անհրաժեշտությունը։ Եվ այսօր խորհուրդը կանգնած է ծանր եւ դժվար որոշում կայացնելու փուլում եւ օրեր անց պետք է իրանք որոշում կայացնեն ինչ ճանապարհով են հետագայում շարժվելու, եւ ես քննարկել եմ իրանց հետ տարբերակները եւ նաև իմ աջակցությունը հայտնել իրենց։